Aliás, isso, Alexi, chorou aqui com muito nada. Se mesmo o pará puma, motavra pes mitari o yere camis, das a yere tare cana e ve tare que mamã na chat, vava canin arak ameni jen caruma, e har que os carne carine capaz carne na tei, o harvaz nele é. Mas é que har viarne, por mamã na nat meri zarale mamã campo, na fates vata yere que chorou tare is que Europa. Eu tenho estado daríes que encaixar na resolves petrol canuto na instituto no chate da clínica lini e aí as famosas bater por naí Alexa patrasta e chorot carcas tamaro ama amém de por mim que a minha mãe já voltou né mas tu me agrada né canuto isso Thank you.
Stop. Thank you.
Thank you.
քննությունը բավական հետաքրքիր թեթև քննություն էր, ինձ դուր եկավ 13 տարեկան, 13 տարեկանում ես ամեն ինչ ես բազան սովորելը, ուրիշ պրոբլեմատիկա ամեն երեխա չի սովորի, որովհետև նախ պրոստը չի հետաքրքիր չէին այդքան, որովհետև ինքը շատ ինֆորմացիոն լինքն է, բավարար է դեպքում, որ սուսուփուս համբերատար սովորեցիր, ընդհանուր չգիտեմ լավ էր քննությունը, Գորին ուզենամ միատ առանձնահատուկ շնորհակալություն ասեմ, որովհետև Գորը մեր դպրոցի առաջին ինստրուկտորն է, եթե առաջին ինստրուկտորն է, ու ինքը իր արտավիճակում երեխա վերցրեց պատասխանատվություն վերցրել, որտեղ անմիջապես պատասխանատվությունը չի վերցնում իր վրա, չորրորդ քարքում շատ լուրջ քննություն է, տեխնիկապես շատ բարդ, որովհետև տեսակ ինչքան շարժում մեջ է գա, այդ ամեն շարժումը պետք է դետալնի, դզվի այդ ամեն ինչը, Գորը այդ ամեն ինչը արեց ու բավականին գարձել մակարդակի վրա, 17 տարեկան երեխայի մաղադես, ճիշտ է, շատ բան Ալեքսիսը էր գալիս, այսինքն լավ լրացրեցիք մեր մյուսին, չգիտեմ, ուզենամ հետագայում ավելի ամրապնդես, ուզենամ ես քո հանգստության մեջ կարությունների ժամանակ, պարապմունքի ժամանակ, ուղիղ էներգիա շատ դնես, էներգիա ցույց տա, որովհետև դու հանգիստ ոնց ստաս, որ հանգիստ ես անում ես, վինչունում այդ մի քիչ չարջի, այսինքն դենց դու գրանցնես կյանքում, բայց եթե դու խոսքին մարդարվես դի մասին, պետք է ատեր մի քիչ այդ քո զրիվում այդ մեջ իտ էներգիան դու ցույց տաս, ու ցանկանամ հետագայում ու ամրապնդես ես ամեն ինչ ու իմաստի բերես, կարողանաս կիրառական սարքես, որովհետև ես ամբողջ պաշարածած առակրեսվես քո վրա ու դժվար կլինի ես ամեն ինչը դու մարսես, տարիներ է պետք, որ դու մարսես, տարիք ու տարիներ, ես հիմնական դայա պրոբլեմը։ Իսկ քննությանը հենց կոնկրետ, չգիտեմ, լավ էր, դուրս եկավ, թեթև էր, պրոբլեմներ դինյա նշանակում կային, հիմնական խնդիրը դա Google-ն էր, որ մեծ խնդիր էր դա, պետք է շատ անձը որ շտկես, դանակների մեջ է կային խնդիրներ ու մնացածը արդեն ման խնդիրներ, որ հետագայում շտկվող խնդիրներ են։ Հիմա, քննություն ընթանալը շատ լավն էր, մեր դուր եկավ Ալեքս Պանիկյան, շնորհավորում ենք։ Նաև Եվրոպայի Ֆեդերացիայի սերտիֆիկատը գտանք, 12-րդ կարգ, որը միջազգային սերտիֆիկատ է, 12-րդը իրենց աշակերտականի հանուն վերջին կարգն է, որից հետո սկսում է արդեն հրահանգիչի որակավորումը։ Խնդրեմ, Ալեքս Պանիկյան։